Սևան քաղաքի բնակի Չարման Ավետիսյանին հարազատներն անգիտակից վիճակում գտել են Չկալովկա գյուղի բուրգեր կոչվող ռեստորանային համալիրի տարածքում, գետնին ընկած վիճակում։ Ռոպեներ առաջ նույն երիտասարդը կերուխումի և մեծ ուրախության մեջ էր, մասնակցում էր հարսանեկան արարողության։ Արարողության մասնակիցները պնդում են, որ հարսանիքի ժամանակ ոչ մի արտառոց միջադեպ տեղի չի ունեցել։ Հարց. Եթե հարսանիքն ընթացել է հաշտ և համերաշխ մթնոլորտում, ինչու այն ավարտվեց հյուրերից մեկի մահվան բոթով։ Հարցեր և փաստեր, որոնց անդրադարձել ենք հատ-առ-հատ։ Հերթական դաժան և ողբերգական միջադեպն այս անգամ արձանագրվել է Գեղարքունիքի մարզում հարսանեկան արարողության ժամանակ։ 2017 թվականի օգոստոսի 30-ին ժամը 23:35-ի սահմաններում Սևանի բժշկական կենտրոնից Սևանի ոստիկանության բաժի նահանգ էր ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել երիտասարդ մի տղա՝ գանգուղեղի վնասվածքով։ Հետագայում պարզվել է, որ երիտասարդը 1980 թվականին ծնված Սևան քաղաքի բնակիչ Արման Ավետիսյանն է, ում վնասվածքներ ստացած գտել էին Սևանի բուրգեր կոչվող ռեստորանային համալիրի տարածքում։ Հարազատները նրան հիվանդանոց էին տեղափոխել անձնական մեքենայով, իսկ թե ինչ էր տեղի ունեցել խնջույքի ժամանակ, այդ մասին ոչ ոք ոչինչ չգիտեր։ Ժամը 10-ի մոտերներ չկային, ես էլ հոգնածի կործից եկելի, երեխեն ասեց, դունել էլ է քնեք, երեխեք ասեցի, պապապանը կքանել է, ես էլ պարկամ, մեկ էլ ժամը 10-ից հարսը զանգեց, ասա պապ, Արմանը հնգելա գլուխ խփելա գետին, շատ վատ վիճակում է, շուտ քո ստորագրությունը պետք որ տեղափոխենք Երևան։ Ճիշտ ասած, ես չգիտեմ վիճաբանողները ովքեր են եղել, ես ուղղակի տեսել եմ Արմանին ծեծված վիճակում արդեն, շորերը ճողված։ Դրանից հետո ես ներս եմ մտել, որպեսզի Արմանի հետ նորից տուն գնամ, մինչև դուրս գալը Արմանն արդեն շատ թափված էր, ուրիշ ոչ մի բան չեմ տեսել։ Աբրահամ Գրիգորյան հայտնի է իբրև բիզնեսմեն, ըստ էությունների վերջինս ևս մասնակցել է խնջույքին։ Տուն գնալու ժամանակ, երբ նկատել է, որ ինչ-որ անձիկ ռեստորանի բակում վիճաբանում են, մոտեցել և փորձել է սաստել տղաներին, հորդորելով հարգել հարսանքատերերին, ինչն էլ իր հերթին առաջացրել է վիճաբանող անձանց դժգոհությունը, որի արդյունքում էլ ըստ էությունների թեժացել է կռիվը։ Ափան անունով ինչ-որ մեկը, ես դրանց ոչ մեկին չեմ ճանաչում, մոտիկանում են և սկսում են ասել, թե խեք հարգի խանգարում մարդկանց, ուտեղից ձեզ կրտուքը սկսվում է։ 30 հոգով իրանց ասելով, ասեն, կողի մարդկանց ասելով, բայց բոլորը վախեն մնանուններ չեն տալում։ Այդ ապանկոչիցյալը ասում է ոհմակ ունի, գայլերի ոհմակի նման, ասում է հանգարց հարցալում, քսիա տալում, վրնել ու ինքը այդ հարցերը փակում է, անպատիժան մնացին։ Ովքեր և ինչու էին վիճաբանում ռեստորանի տարածքում, որն էր դրդապատճառ այս կռվի։ Սա այն եզակի դեպքերից է, երբ մինչ օրս պարզ չէ, թե կոնկրետ կողմերն ինչու էին վիճում։ Ասել, որ պատճառը հնչեցված հայհոյանքն է, միամտություն կլինի, չէ՞ որ մինչ այդ խնդիր կար կողմերի միջև։ Սկզբնական շրջանում նախաքնություն իրականացնող մարմին ուներ բազմաթիվ վարկածներ, վարկածներից մեկն էլ կապված էր ռեստորանային համալիրի տիրոջ և աշխատակիցների հետ։ Ստացված տվյալների կռիվն առաջացել էր խոհանոցում ու շարունակվել արդեն դրսում։ Նախաքնությամբ փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ վիճաբանությանը մասնակից են եղել շուրջ 2 տասնյակից ավել դեռ ինքնությունները չպարզված անձիկ։ Ստացված տեղեկությունների վիճաբանությունը սկզբում ծակել է ռեստորանի խոհանոցում Արման Ավետիսյանի քենակալ Նորայր Մարտիրոսյանի և ռեստորանի խոհարար ու վարձակալ Վահագն Մելիքյանի միջև։ Վիճաբանություն է տեղի ունեցել, որը տեղի ունեցել հենց համալիրի խոհանոցին հարակից, այսինքն խոհանոցի մուտքի մոտ, և տարբեր իհարկե վկայություններով այնտեղ եղել են մոտավորապես մի 15-ից 20 հոգի մարդիկ, ովքեր միմյանց միջև վիճաբանել են և առանցքում եղել են այդ երկու անձնավորությունը։ Այդտեղ այդ ձեզ կրտուքից հետո այդ արկածիկը ասում է, ես ասում է Արմանին տեղափոխեցի բուրգերի այն մյուս կողմը, այդ շատրվանների կողմը, ասում է, թողեցի այդ որ հանդիպը այդ ընթացքում էր, ասում, ասում է Արմանն ասի, դեսենցին դու գնա, ասում է մեկ էլ ասում է, տեսնեմ արդեն գորը,
վազեված գնաց, ասում է թռա ոտքով խփեց դոշին։ Նախնական տեղեկություններով վիճաբանությունը տեղի էր ունեցել ռեստորանի տարածքում, անհայտ անձը կամ անձիկ ծեծի էին ենթարկել հարսանիքի մասնակից հյուրերից մեկին։ Երիտասարդը ստացել էր ծանր մարմնական վնասվածքներ, ինչի արդյունքում կորցրել էր գիտակցությունը։ Հետագայում նախաքնության պարզվել էր, որ Արման Ավետիսյանին ձեռքով դիտավորությամբ հարվածներ հասցնողը Գեղարքունիքի մարզի Լճաշեն համայնքի բնակիչ Գոր Գրիգորյանն է եղել։ Ըստ ստացված օպերատիվ տեղեկությունների նաև Արման Ավետիսյանը ռեստորանում մասնակցել են հարսանեկան խնջույքի, որից հետո անհասկանալի պատճառներով ռեստորանի բակում վիճաբանության մեջ են մտել, որի ժամանակ էլ Գորը ձեռքով հարվածներ է հասցրել երիտասարդի գլխին, վերջինս ընկել և գլխով հարվածել էր գետնին։ Ստացված վնասվածքներով Արմանը տեղափոխվել էր Սևանի բժշկական կենտրոն, իսկ այնուհետև Երևանի Սուրբ Գրիգոր լուսավորիչ, որտեղ էլ կնքել էր իր մահկանացուն։ Կոնկրետ վերջի հարվածը Գորն է խփել։ Դրանից առաջ շատ այդ 30 հոգին ծեծել են տղուս։ Ես դատախազնացնեմ, ասում ասումա խիտ տղու դրա 30 հատ հարվածը տեղ կա։ Ասեն թուղթը ծեր դեմնա դրած։ Երրորդ հատորի մեջ նկարները կա, որ լրիվ ճնճխերին, տղուս ճնճխերին։ Ձայներին, այսինքն այդ վեճի մոտիկացել են իմ պաշտպանյալը, նրա հորեղբայր Աբրահամ Գրիգորյանը, գործով մյուս առանցքային ՎԿ հանդես եկող Արկադի Բադալյանը, ինչպես նաև պատվական Ղազարյանը, ով Արկադիկ և Արկադիկ Բադալյանի և Գոր Գրիգորյանի ընկերն է։ Կարող է հնգածել է, որ օգնություն են տվել դրանից էլ։ Ասում եմ, ապանի խիճեք ձեր պակալում, ասում եմ, բա որ ապանի քիթն ջարդի, ասում եմ, ի՞նչ։ Ի՞նչ անշարժում, եթե քիթ ջարդեն, ուրեմն մարդ են սպանում, բա մարդասպանին ի՞նչ պետք է անեն։ Ազատության մեջ թողեմ, որ ուրիշ ծնող է լացի։ Դրանից առաջ երկու հատ երեխուին ծեծել, անչափած երեխու, իրաց գյուղացին։ Բոլորը նշում են, որ խոսքը վերաբերվում է արդեն մութ ժամանակահատվածին, որտեղ լուսավորությունը շատ թույլ է եղել և բոլորը նաև չեն էլ կարողանում ճշգրիտ նշել, թե ովքեր են եղել դեմքով։ Բայց համենայն դեպս նշում եմ, որ 15-ից 20 հոգի մարդ են եղել և այդ վիճաբանությանը միջամտել է Աբրահամ Գրիգորյանը, այն իմաստով, որ հարսանիք է, հարկը խանգարել հարկավոր չէ և ձեր վեճը դադարեցրեք և փորձեք ձեր հարցերը արդեն առավոտյան լուծել, մի քիչ ավելի այլ պայմաններում, որպեսզի նաև չխանգարվի այս հարսանեկան արարողությունը։ Գործով պարզվել է նաև, որ վիճաբանության ժամանակ այդ վայրում եղել են ոմն Գևոր Քարությունյանը, Լճաշեն գյուղի բնակիչներ Արկադի Բադալյանը, ով քավոր սանիկական հարաբերությունների մեջ է Աբրահամ Գրիգորյանի հետ, և քննությամբ դեռևս պարզված մի շարք այլ անձիկ։ Ըստ շրջանառվող տեղեկությունների, Վահագ Մելիքյանի և Նորայր Մարտիրոսյանի միջև ծակած վիճաբանության ժամանակ, երբ Նորայր Մարտիրոսյանին վիճաբանության վայր մոտեցած Աբրահամ Գրիգորյանը դիտողություն է արել, վիճաբանությունը դադարեցնելու նպատակով նա ապտակել է Նորայր Մարտիրոսյանին, իսկ այդ ժամանակ վիճաբանությանը միջամտել է Արման Ավետիսյանն ու հարվածել Աբրահամ Գրիգորյանին։ Վերջինս վնասվածք է ստացել քթի շրջանում։ Ենթադրվում է, որ հենց այստեղ էլ շուրջ 20 հոգի հարձակվել են Արմանի վրա ու նրան դաժան ծեծի ենթարկել։ Այդ ընթացքում Արկադի Բադալյանը Արմանին տեսնելով ծեծված վիճակում փորձել է վերջինիս ուղեկցել ռեստորանի հարակից շինության հետնամասի ուղությամբ, որպեսզի նա կրկին ծեծի չենթարկվի, սակայն նա շրջանցել է շինությունն ու նորից վեճի բռնվել Գոր Գրիգորյանի հետ։ Գրիգորյանը ինչ-որ հարված է ստանում դեմքին, քթի հատ և արնահոսության հետ կապված, մի խոսքով այդ վիճաբանության մեջից դուրս է գալիս և արդեն իսկ Գոր Գրիգորյանը իր հորեղբորը ուղեկցում է մեքենայի մոտ։ Այդտեղ այլ ուղությունից Արման Ավետիսյանն է մոտիկանում մեքենային, այսինքն մեքենաներին, և որոշ հայհոյանքներ ուղելով այդտեղ գտնվող, այսինքն այդ մեքենաների մոտ գտնվող անձնավորություններին։ Իմ պաշտպանյալը արդեն դառնում են Արման Ավետիսյանի կողմը և մոտիկանալով ասում է վերջացրու այդ հայհոյանքներդ և իհարկե դա իր խոսքերով դու հոշարչ ես, գնաս տեղից։ Եվ այդ հրման այդ գործողությունը կատարում է։ Եվ Արման Ավետիսյանը վայր է ընկնում, որտեղ նաև քրեական գործում դա կա դատաբժշկի փորձակողմից տրված, որ
Արման Ավետիսյանը եղել է ալկոհոլային թունավորման ներկա։ Ձեռնարկված օպերատիվ միջոցառումների ընթացքում տեղեկություններ են ստացվել այն մասին, որ նշված ռեստորանային համալիրի Բաքու վիճաբանության ժամանակ Արման Ավետիսյանին հարվածել եւ վնասվածքները հասցրել Արկադի Բադալյանը։ Եվ չնայած այն բանին, որ վերջինս գործում ներգրաված է եղել որպես կասկածյալ, այնուամենայնիվ այս վարկածն ավելի ուշ հերքվել է, երբ գործով արդեն մեղադրյալ է ճանաչվել Գոր Գրիգորյանը։ Նկատենք նաեւ, որ մեղադրյալ Գոր Գրիգորյանին կալանքի տակ են վերցրել հենց Արկադի Բադալյանի ցուցմունքով։ Քրեական գործով նա որպես հենց առանցքային վկան է հանդես գալիս, հենց ասեմ, Արկադի Բադալյանը այն անձնավորությունն է եղելով սկզբնական շրջանում կասկածանքով ձերբակալված եղել է, եւ եթե ժամանակագրությունը չեմ շփոթում, օգոստոսի 31-ին կասկածանքով ձերբակալվել է, սեպտեմբերի 1-ին որևէ ցուցմունք չի տվել, սեպտեմբերի 2-ին երեկոյան արդեն ցուցմունք է տվել, որ այն մեղադրանքը, ինչը որ ինձ եք առաջադրել, այսինքն կա ինչի մեջ ինձ կասկածում եք, դա կատարել է Գոր Գրիգորյանը։ Եվ նա ևս նշում էր, որ մութ ժամանակահատված էր, նա ևս նշում էր, որ չի գտնվել Գոր Գրիգորյանի կողքը, երբ որ այդ հարվածը կատարվել էր։ Նա նշում է, որ այդ պահին նա եղել է սրահին, այսինքն հանդիսությունների սրահի, հարսանեկան սրահի, աստիճանավանդակ, այստեղ աստիճաններով բարձրանում են որոշակի, այստեղ այնց բացատ կա եւ տեղ է գտնվել, եւ զուտ նաեւ այդ տեղանքի զնությամբ կարելի է պարզել, որ այդ հեռավորությունը առնվազն մի 20 մետրից ոչ պակաս է։ Եվ ինչպես է Արկադի Բադալյանը այդ մթության մեջ տեսել, որ հարվածել է, դա ինձ համար էլ մինչ այս պահը որպես տենց չգիտեմ էլի շատ մութ է։ Ապանը աղբոր տղուն բերմա, որ վերջում ինքն է սպանը իմ տղին, բերում են իրանը, հազում են միլիցաները, նոր այդ տղուն թողում են, ընտրանից հետո ինքը այդ հումա ընտրաստուն ասում է, խես ցուսմունք տվեն իմ աղբոր տղու դեմ, թո ասի չի խփե, հրելա, ասում է, որ իրականությունը խփեր է, ոնց ասեմ հրելա, իրան տված ցուսմունքի մեջ ես չեմ խփե, ես հրել եմ, ասենք ցուսմունք տվողներ կան, որ տեսեր են խփեր է հանգերա, բայց մարդկա մի օրվա մեջ 3 անգամ ցուսմունք է փոխը, դաժե հարազատ մարդիկ, եթե կարելի է այդ ձևի մարդկանց համարել։ Արման Ավետիսյանին ծեծված են տեսել նրա հարազատները, մասնավորապես կինը Սիմա Հարությունյանը եւ զոքանջը Կարինե Մուրադյանը։ Վերջիններս իրենց նախաքննական ցուցմունքներում նշել են, որ Արմանին տեսել են ծեծված եւ հագուստները պատրված։ Կինը մեծ զրույցում մանրամասնեց, որ ինքը տեղյակ չի եղել, թե ամուսինում հետ է վիճաբանել, սակայն եւս մեկ անգամ վերահաստատեց, որ Արմանին ինքը տեսել է ծեծված։ Վնասվածքներ նկատել եք իր վրա։ Վզի մասում կար հետք, ոնց կար մրած, ոնց որ ուզեցած լինեի խեղդել, աչաչքի տակ արյուն էր, արյունով պատկեր աչաչքը, ականջի մեջ կար քերծվածք, ոնց որ եղունգով քերծած լինեի, ուշորն էր պատրված, ամբողջությամբ թաց, ես ընդամենը 2 րոպե ես տեված կլինեի զար մտնելու հետ դառնալը, Մկաներից Հակոբ Հարությունյանը, ով հանդիսանում է Արման Ավետիսյանի աները, ևս նախաքննության ընթացքում տվել է բավականին հետաքրքիր ցուցմունքներ։ Բրունցկով հարվածելու հանգամանքը ընդամենը հաստատված է Արկադի Բադալյանի ցուցմունքով, նախնական, այսինքն սկզբնական, ինչպես նաև առերես հարցակնության ժամանակ Գոր Գրիգորյանի եւ Արկադի Բադալյանի առերես հարցակնության ժամանակ, ինչպես նաեւ Արման Ավետիսյանի կնոջ հոր Հակոբ Հարությունյանի ցուցմունքով, ընդ որում պետք է նշեմ, որ նա չի կոնկրետ մատնացույց արել այն անձին, ով հարվածել է։ Նա ընդհանրապես նշում է, որ ինչ որ անձնավորություն եկավ, ես
հերվում էի, տեսա, որ եկավ, խփեց մի երիտասարդ խփեց մյուս երիտասարդին, շրջվեց, գնաց, ես մոտիկացա և այն ձայների վրա, որ գորգորացին Արման, իմացա, որ իմ, այսինքն, աղջկաս ամուսինն է։ Դուք ցուցմունք եք տվել, որ տեսել եք ձեր փեսային, ինչ-որ մեկը հարվածել է։ Դուք հիշում եք, ով է հարվածողը եղել կամ ինչ տեսքա ունեցել։ Այդ երբ էր, որ դուք նկատեցիք, տեսակ, որ ինչ-որ մեկը հարվածում էր։ Մարկասնից մտել եմ։ Այո։ Առաջ է գնում։ Պետքն այդ հարվածողը։ Առաքում ցավի շուրջ կողքից մեկը կար։ Դրեցիք այդ դիմացիս Մարդին հարվատեց, ճակի տղան ձերքը տեսավ, հոնդ հարվատեց, աչի ձերքը, մեր ձա ձերքը ունի, աս ձերքով խպեց գխի, այդ տղան եթե չարվատեց, եվ չհրել իմ կողմը, ինչ չշատ ինչ գրավեր ինձ, կարվ այդ հարվատեց չպես երի, հետո որը հարվատեց շնկա Եթե Արմանի անուն նասեց, հետո նոր գլխինգա, որ ինձ տեսայն ախթեր, բայց հարվատովը դենքը չպես ինչը մեջքով ինչ շրդվեց, ուղակի։ Արդեն հետագայում նաև Հակոբ Հարությունյանի և Գոր Գրիգորյանի առերեսման ժամանակ, Հակոբ Հարությունյանը նույնիսկ ասաց, ես շատ լավ ճանաչում եմ Գոր Գրիգորյանին, մենք նույն համագյուղացի ենք, բայց ես իրեն ընդհանրապես հարսանիքի տեղը չեմ տեսել։ Կարուսվածքս, տեսա, որը նման է նստած տղեն։ Այսինքն Գորին Գրիգորյան։ Նա ինչ-որ նշում է, որ իր աղջիկը խնդրել է, որ գնա Արմանին գտնի, թե նա էլ դուրս է եկել և տեսել այդ իրավիճակը, մի խոսքով էլ այսենց ինչ-որ շատ կծկտուր տեղեկություններ են էլի, այսինքն մենք չենք կարողանում ինչ-որ նենց հստակ բան պարզել։ Գոր Գրիգորյանը, սակայն, հերքել է Արման Ավետիսյանին հարվածներ հասցնելու մասին շրջանառվող պարկածը։ Վերջինս պատմել է նախաքննական մարմնին, թե Արման Ավետիսյանը եղել է ալկոհոլի ազդեցության տակ և հայհոյանքներ է հնչեցրել իր հասեին, որից հետո նա ընդհանրապես մեկ անգամ վերջինիս հրել է, ինչի արդյունքում էլ տեղի ունեցել դժբախտ պատահար։ Ստեղ տվյալները կա մեջը, փորձագետին տված։ Գլուխը սախկելին, ուղեղը տրակել էր, ուրեմս, որ պացեցին, այդ բժիշկը ասավ, ուղեղ չկար, ուղեղ ասավ, ոսոր ծոն է, որ գոգլ են խպում ուրումա, այդսեմ ուրել էր, էր տեղ չկար, պացել ենք, որ բարձրանա, 6 մմ արունալ ասվե, էտի հրելուց էդ կամ պան կլնի, հրել կցելուց։ Քրեական գործով նախաքննության կողմից նյութերի ծանոթացման պահամն են դեպս, իմ կողմից որև է հավաստվող այսինքն վկայություններ չկան, որ վիճաբանություն որպես այդպիսին Արման Ավետիսյանի և Գոր Գրիգորյանի միջև տեղի ունեցել է։ Եվ այդ գնահատականը, որ վիճաբանություն է տեղ ունեցել, հենց ինքնին արդեն իսկ հենց ես գտնում եմ, որ դրա մեջ է հենց նախաքննության մարմինը փորձել որոշակի մեղ դնել, որ կարողանան հետագայում նաև այդ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի հատկանիշներ ուրեմն ստեղծել այն առումով, որ քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածով սահմանված հանցագործությունները հանցագործության առանցքում դրանց դիտավորությունն է։ Այսինքն պետք է դիտավորություն ունենա մարդ, որ մյուսին պատճառի այդ վնասվածքները։ Եվ մեջ բերելով, որ վիճաբանություն է վերջին հաշվով տեղի ունեցել, փորձել են հենց նաև արդեն եզրահանգել, որ բրունցքով դիտավորությամբ է հարվածել։ Ի սկզբանե և մինչ օրս իմ պաշտպանյալը պնդում է, որ նա չի բրունցքով խփել, այլ ընդամենը հրել է։ Եվ հրել է որոշակի հանգամանքների բերումով, այսինքն նաև Արման Ավետիսյանի պահվածքից բխող։ Թոկան եթան, ես կայնեմ, թո իրան կտես հրեն հնգնեմ, որ դետ տղ ես կայնացել է, ես պատրաստեմ թեքուս մերնեմ, էդ համ կայնեմ, էդ նույն տեղ թո հրեն հնգնեմ, ես մերնեմ, էդ սեմ վնասվածքներ ստանամ, այն թանուր ջանը երեխուս, կրունգից մինչև վիզը լրիվ կապույտ էր,
Հունքը ճարտած, խի, ասենք մեշկի վրա անգրած մարդը, հունքը ճարտվում է, կողի ոսկորը իս երրորդ մարդը ճարտվում է։ Հարուցված քրեական գործի շրջանակներում իրականացվել են մի շարք փորձակնություններ, հարցակնվել վկաներ, վերծանվել հեռախոսային տարբեր զրույցներ։ 2017 թվականի սեպտեմբերի 3-ին Գոր Գրիգորյանը ներգրավվել է սկզբում որպես կասկածյալ, իսկ այնուհետև նաև մեղադրյալ, որից հետո նա ձերբակալվել է։ Նրան առաջադրվել էր մեղադրանք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին, իսկ ավելի ուշ նույն հոդվածի 2-րդ մասի 14-րդ կետի հատկանիշներով։ Կասկածյալների թվում եղել է նաև Արկադի Բադալյանը, ով իր ցուցմունքը տալուց օրեր անց անհետացել է։ Մեր տեղեկություններով վերջինս հատել է Հայաստանի Հանրապետության սահմանը։ Մեր նկարահանող խումբը փորձել է պարզել, թե ուր և որտեղ է գտնվում գործով հիմնական վկան։ Մեր նկարահանող խումբը Լճաշեն համայնքում էր։ Մեզ այստեղ հաջողվեց պարզել, որ Վահագ Մելիքյանն ու Արկադի Բադալյանը համագյուղացիներ են, վերջինս նաև քավոր սանիկական հարաբերությունների մեջ Աբրահամ Գրիգորյանի հետ։ Տեղեկություններ ստացանք նաև, որ Արկադի Բադալյանը երկրում չէ, դեպքից հետո երկրից անհետացել է, իսկ թե ուր, այդպես էլ չհաջողվեց պարզել։ Նրան ստանդուրը փակ էր, իսկ համագյուղացիները տեղեկություններ չունեին նրա մասին։ Հարևանությամբ ապրող Գոր Գրիգորյանի մայրը թեև չցանկացավ տեսախցիկի առջև խոսել, սակայն մեսեջում նշեց, որ Արմանը որդու հրելուց չի մահացել։ Ծեծել եմ մինչև իմ տղայի դուրս գալը, իմ տղաս ու տեքրս իրար հետ դուրս են եկել ռեստորանից, տեսել եմ, որ այդ ռեստորանի հետևում ինչ-որ կռիվա, գնացել են մոտ, որ օգնեն, այդ Արմանը եկել է խփել է տեքրս գիտին մոտ հետևից շրջանի, հետո տեղին չէր, այս պետև հետ իրան լավ ծեծել եմ, ասենք մի հատ հրելուց ինքը չէր կարող անգնել, ինքան տրավմաներ ստանալ ու մահանալ, այդ իրան ընդեղ ծեծել են, չէ սկզբից, հա հրելուց կարար, ասենք արյան սկզբի մեջ կփլատում օգնես, բան չեմ ասում, բայց մահանալ ինքը հրելուց չէր կարող։ Ինչ վերաբերում է Վահագն Մելիքյանի և Նորայր Մարտիրոսյանի միջև տեղի ունեցած վիճաբանության, նապա կողմերը հերքում են այս տեղեկությունն ու ավելացնում, որ իրենց մեջ եղել է ընդամենը խոսակցություն, որը հարթվել և գնացել է, իսկ հայհոյանքի մասին խոսք լինել անգամ չէր կարող։ Իսկ վիճաբանությունը այստեղ կոնկրետ եղել։ Ո՞նց է վիճաբանությունը սկսել։ Քուրը գործորեն բաժինն է։ Հա, շատ լավ։ Զբաղվում եմ ոստիկանությունը, կարակտերեկանով ոստիկանությունը կամ մեջ։ Ես չգիտեմ իրա հետ կոնկրետ կապված ոնց է եղել, որովհետև մենք ներս կողքին ենք եղել, դեր դուրս։ Բայց սկզբում ասում եմ, որ ինչ-որ ձեզ հետ արեղ է վիճաբանել։ Արմանը։ Այո։ Ոչ, ուրեմն ասում եմ, հետո ովքեր են վիճաբանել։ Մեծ վիճաբանողը մենք նորայր ենք վերջ։ Կոնկրետ նորայրը, իսկ ոչ թե վիճաբանը, մենք շատ մոտիկ ենք եղել իրար հետ, պրոստը ուխնու մեջ է մի հարց է եղել, հարց եմ տվել, պատասխանը ֆիլիպի եղել գնացել։ Նորայր Մարտիրոսյանին ցավոք այդպես էլ չհաջողվեց տանը գտնել, սակայն նրա հարազատները վստահեցրին, որ Վահագի և Նորայրի միջև առհասարակ որևէ վիճաբանություն տեղի չի ունեցել։ Ասենք ուրիշի շորի կամ մի բանից մազկը պածներ, մեկ ուրիշի բան։ Մեր վնասված կտուններ, չէ, այդքան որ այդ ծեծել են, գոնե իրան են ծեծած կտուններ։ Ինչևէ, մեզ մնում է ավելացնել միայն, թե Վահագի, թե Նորայրի նկատմամբ խափանման միջոց են տրվել քաղաքի շեռանալու մասին ստորագրությունը։ Իսկ թե ինչ առնչություն ունեն նրանք Արմանի սպանության հետ, արդյոք եղել է խոսակցություն, թե թեժ վիճաբանություն և ովքեր են մասնակցել դրան, ամեն ինչ արդեն պարզ կդառնա դատավարության ընթացքում։ Մեղադրյալ Գոր Գրիգորյանը պնդում է, որ իրականում վնաս պատճառել չի ցանկացել Արման Ավետիսյանին, ըստ նրա հայտնած տվյալներին նա պարզապես հրել է Արմանին, իսկ վերջինս հարբած լինելով ինքնատիրապետումը կորցրել է ու վայր ընկել։ Նրա հավաստմամբ ինքը չի էլ նկատել, ինչպես է ընկնելու արդյունքում տղամարդու գլուխը քարին դիպչել։ Սակայն իրականություն համարել այս վարկածը չենք կարող, որովհետև ստացված դատաբժշկական փորձակնության պատասխանների Արման Ավետիսյանի մարմնի բազմաթիվ վնասվածքներ են հայտնաբերվել, որոնք ուղղակիորեն վկայում են նրա ծեծված լինելու հանգամանքի մասին։ Այնպես որ մեղադրանքի շեմը օր-օրի բարձրանում էր և քննությունը պետք է որ ավարտվեր մեղադրական եզրակացությամբ։ Ես խուսափ եմ որոշակի գնահատականներ տալուց, իհարկե ընդհանրապես նշեմ, որ քրեական գործով ընդհանրը, եթե չեմ շփոթվում, սեպտեմբերի 1-ին կայացվել է որոշում այդ տեսաձայնագրող սարքերի արգրավման մասին, սակայն հետագայում չգիտես, չեմ կարող ասել,
ոնց որ թե սեպտեմբերի 10-ին արգրավել այդ տեսանկարանող սարքերը եւ ուղարկվել փորձակնության։ Եվ փորձագետի եզրակացությամբ ընդհանրը տրվել են, որ ոնց են ասում, այսինքն ժոստկի դիսկ, այսինքն իր կրիչը ընդհանրը ձայնագրու պահպանում է 3 օրվա ձայնագրություն։ Եվ վերարտադրել հնարավոր չէ, քանի որ օգոստոսի 30-ից հետո առնվազն 3-ից 4 անգամ վերաձայնագրվել է, այսինքն կրիչի վրա վերարտադրվել է։ Որտոր իրգունը 30-ի, որ արդեն մենք տարեր ենք Երևան, տղուս բաջանաղը, որ մեր ընձի անձամբ տարեր է Երևան այդ մեքենայով իրան, հիվանդանոց են գնացել, այդ ընթացքում, որ ոստիկանները կանչել են արդեն իրանը հետը եկե, առավոտը գնացել են արդեն այդ բուրգեր կոչվող ռեստորանը, ասում է ամբողջ, ասում է տարածքը, ասում է լվացել են։ Այսինքն մենք ասում ենք, լավ, եթե հարվածը տեղի ունեցել, ասեք այդ հարվածի հետևանքով ինչ վնասվածք է պատճառվել եւ վայր ընկնելու հետևանքով ինչ է պատճառվել, այսինքն որ վնասվածքն է, որին հա կոնկրետ։ Եվ պետք է նշեմ, որ փորձագետները տվել են, որ դա տարանջատել հնարավոր չէ։ Փաստաբան Կարեն Լևոնյանը համամիտ չէ նախաքննական մարմնիային դիրքորոշման հետ, որ իր պաշտպանյալը Արման Ավետիսյանին հարվածներ է հասցրել դիտավորությամբ։ Իր խոսքում նա պնդում է, որ նախաքննական մարմինն այս անցագործությունն ի սկզբանե սխալ է որակել, ուստի Եվգոր Գրիգորյանն իրեն առաջադրված մեղադրանքը այդպես էլ չի ընդունել։ Ըստ փաստաբանի, մեղադրանքի հիմքում ընկած փաստական տվյալները խնդրահարույց են, որոնց մի մասը ինքը պատրաստվում է արդեն ողոքարկել դատարանում։ Նախաքննության ընթացքում մենք մշտապես հենց տարել ենք նրան, որ ընդհանրապես արկա է սույն, այսինքն գործողությունների, Գոր Գրիգորյանի գործողությունների մեջ հատկանիշներ, որոնք նախատեսում են քրեական օրենսգրքի 109-րդ հոդվածի առաջին մասով, այսինքն ազգուշությամբ մահ պատճառելը, այլ ոչ թե դիտավորությամբ առողջության վնաս պատճառել, որը ազգուշությամբ առաջացներ մահ։ Եթե մարդը ինչ-որ դիտավորություն ունենար կամ չգիտեմ, կարող է մի տեղ էլ մտածեն, թե նա փորձում է խուսափել ինչ-որ պատասխանատվությունից, բայց համենայն դեպս այն վերաբերմունքը, որը որ ինքն էր ցույց տալիս, որ գիտեք ինչ, ես շատ եմ ցավում, որ այդպես է տեղի ունեցել, առավել ևս, երբ որ մահացավ, նա ընդհանրապես ընկճվեց, այսինքն ինչ-որ անդառնալի մի կորուստ տեղի ունեցավ, որի մեղավորը այսինքն ինքն էր։ Այս գործով դատական առաջին նիստը դեռ նշանակված չէ, սակայն նշենք, որ դեպքին կանդրադառնանք մեր հետագա թողարկումների ընթացքում, հուսալով, որ մինչ դատաքննության մեկնարկը պարզ կդառնա վիճաբանող անձանց ինքնությունը, ինչպես նաև կլինեն գործով որպես վկա անցնող Արկադի Բադալյանի գտնվելու մասին տեղեկություններ։ Իսկ մինչ այդ ներկայացնենք շաբաթվա քրեական անցուդարձը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության վարույթում քնվող քրեական գործով բացահայտվել են իրացնելու նպատակով իրավունք վերապահող եւ տարբեր պաշտոնական փաստաթղթեր կեղծելու դեպքեր։ Պարզվել ենթադրյալ հանցագործություն կատարած անձանցից 6-ի ինքնությունը։ 2018 թվականի փետրվարի 7-ին Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում ստացվել եւ վարույթ է ընդունվել մի խումբ անձանց կողմից կեղծ փողեր պատրաստելու եւ իրացնելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործը։ Կատարված բազմակողմանի քննության արդյունքում պարզվել է, որ մի խումբ անձիկ 2017-ից 2018 թվականների ժամանակահատվածում պատրաստել եւ տարբեր անձանց իրացրել են իրավունք վերապահող, ինչպես նաեւ պաշտոնական այլ կեղծ փաստաթղթեր։ Օրենքով սահմանված կարգով տարբեր անձանց բնակարաններում իրականացվել են խուզարկություններ, որոնց արդյունքում հայտնաբերվել եւ արգրավել են կեղծ կնիքներ։ Տարբեր կեղծ փաստաթղթեր, այդ թվում ամուսնական կարգավիճակի վերաբերյալ կեղծ վկայական, ուսումնական հաստատությունների կեղծ ատեստատներ, դիպլոմներ, վարորդական իրավունքի կեղծ վկայականներ, բանկերի եւ իրավապահ տարբեր մարմինների կեղծ տեղեկանքներ։ Մի խումբ անձանց կողմից իրավունք վերապահող եւ պաշտոնական կեղծ փաստաթղթեր պատրաստելու եւ իրացնելու դեպքի արդիվ 2018 թվականի մարտի 19-ին հարուցվել է նոր քրեական գործ եւ առանձնացվել առանձին վարույթ։ Քննությամբ ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ 6 անձի մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 325-րդ հոդվածի առաջին մասով եւ 325-րդ հոդվածի երկրորդ մասով։ Նախաքննությունը շարունակվում է։
Վերջին տարիներին առանձնակի տարածում է ստացել համակարգչային տեխնիկայի օգնությամբ ուրիշի գույքի հափշտակությունը եւ համակարգչային տեղեկատվության ապօրինի տիրանալը։ Վերջին շրջանում քնչական կոմիտեի մի քանի նմանատիպ դեպքեր են գրանցվել, հարուցվել քրեական գործեր եւ առաջադրվել անգամ մեղադրանքներ։ Կատարված հանցագործության ծանրությունից ելնելով, քրեական դատավարությունում հետապնդումն իրականացվում է հանրային եւ մասնավոր կարգով։ Հանցագործության եւ պատժատեսակի մասին տեղեկատվություններ մեզ փոխանցում է քնչական կոմիտեն։ Վերջին տարիներին միջազգային ասպարեզում ընթացող գործընթացները վկայում են, որ տեղեկատվական ոլորտն իր տեխնոլոգիական առաջընթացով եւ գաղափարական ազդեցությամբ դարձել է առավել ինքնուրույն եւ ազդեցիկ ոլորտ։ Նմանատիպ իրավիճակներում առավել ուշադրություն է դարձվում տեղեկատվության ապահովման հարցին։ Համակարգչային տեղեկատվության անվտանգության դեմ ուղված հանցագործությունները վերջին տարիներին նոր զարգացումներ են ստացել, այսինքն կատարելագործվել են հանցագործությունների կատարման եղանակները կախված տեխնոլոգիական առաջընթացի զարգացման հետ։ Կատարված հանցագործությունների ծանրությունից եւ բնույթից ելնելով, քրեական դատավարությունում հետապնդումը իրականացվում է հանրային եւ մասնավոր մեղադրանքի կարգով։ Եթե մասնավոր մեղադրանքի հանցագործությունների պարագայում դուժողի բողոքի բացակայության կամ մեղադրելի համաստանյալի կամ կասկածյալի հետ հաշտվելու պարագայում քրեական գործի ողջ ենթակա է կարճման, ապա հանրային մեղադրանքի հետապնդման գործերի պարագայում նման կարգ քրեական դատավարությունը չի սահմանում եւ համակարգչային տեխնիկ տեղեկատվության անվտանգության դեմ ուղված հանցագործությունները համարվում են հենց հանրային մեղադրանքի գործեր, որոնք ենթակա չեն կարճման նույնիսկ դուժողի, բողոքի, բացակայության կամ մեղադրյալի հետ հաշտվելու պարագայում։ Առավել տարածված կիբերհանցագործություններից է համակարգչային տեղեկատվության ապօրինի տիրանալը, որը մեզանում արդեն տարածում է ստացել։ Արկայն բազմաթիվ քրեական գործեր, որոնք քննվել են հենց համակարգչային տեղեկատվության ապօրինի տիրանալու անցակազմի պարագայում եւ ցանկանայի նշել նաեւ համակարգչային տեխնիկայի օգտագործմամբ ուրիշի գույքի հափշտակության հանցակազմի համապատասխան արկի վերաբերյալ, մասնավորապես դա դասվում է համակարգչային տեխնիկայի օգտագործմամբ հափշտակությունը, ճիշտը չի դասվում համակարգչային տեխնիկայի անվտանգության դեմ ուղված հանցագործությունների շարքին, այլ դասվում է սեփականության դեմ ուղված հանցագործությունների շարքին։ Այնուամենայնիվ, հանցագործության կատարման միջոցը համակարգչային տեխնիկան է, որը օգտագործվում է հանցավորի կողմից։ Իր հանցագործությունը ուշի գույքին ապօրինի տիրանալը կամ իր կամ այլ անձի սեփականությունը այն դարձնելը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերով գլխավոր վարչությունում քննվել են բազմաթիվ էական գործեր, որոնք վերաբերել են համակարգչային տեխնիկայի օգտագործմամբ ուրիշի գույքի հափշտակությանը։ Առավել տարածված են բանկային քարտերի տվյալներին տիրանալով եւ համակարգչային տեխնիկայի օգտագործմամբ գումարների հափշտակության դեպքերը, երբ հանցագործը տիրանալով բանկային քարտի ռեկվիզիտներին, տվյալներին, քարտի սեփականատիրոջ անհատականացնող տվյալներին, քարտի օգտագործման ժամանակահատվածին եւ մյուս անհատականացնող տվյալներին, համակարգչային տեխնիկայի օգտագործմամբ փոխանցել է քարտին առկա գումարները իր կամ այլ անձանց հաշվի համարներին, կատարել է գնումներ եւ այդ եղանակով հափշտակել է ուրիշի գումարները, առանձնապես խոշոր չափերի զգալի չափի գումարները։ Վերջին տարիներին համակարգչային տեխնիկայի դեմ ուղված հանցագործությունների թիվն աճել է, որը հիմնականում կապված է իրավագիտակցության պակասի հետ, նշում է մեր զրուցակիցը։ Երբ անձինք մտածում են, որ այլ անձի Facebook կամ այլ սոցիալական կայքի գաղտնաբառը կռահելով կարող են մտնել, պատճենանել նամակագրությունը կամ այլ կերպ տիրանալ տվյալ անձի անհատական էջում արկա պահող տեղեկատվությունը, դա հանցագործություն չի, սխալվում են եւ օրենքի չիմացությունը չի ազատում անձին քրեական պատասխանատվությունից։ 2017 թվականին մի շարք նման դեպքեր բացահայտվել են հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության քննիչների կողմից եւ արդեն իսկ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատարան, որը նախատեսում է քրեական պատասխանատվություն առավելագույնը 2 տարի ազատազրկմամբ, նույն հատվածը ունի առավել ծանրացնող հանգամանքներ, մասնավորապես ընդհանրապես մինչև 6-ից 12 տարվա ազատազրկում առանձնապես ծանր հանցագործությունը դիտվում, երբ համակարգչային տեղեկատվությունը տիրացել են կազմակերպված խմբի կողմից
կամ համակրակշային տեղեկատվության տիրանալը զուգորդվել է առողջության ծանր ազգուշությամբ ծանր վնաս պատճառելով կամ այլ ծանր առողջության այլ ծանր հետևանքներ պատճառելով։ Մասնագետները խորհուրդ են տալիս ընտրել առավել բարդ գաղտնաբառեր։ Մեծամասամբ նշում են իրենց ծննդյան տարեթիվը, իրենց անունը կամ շատ հեշտ գաղտնաբառեր, որը հեշտ է կռահել։ Եվ այդ եղանակով, եթե հատկապես տվել անձին ծանոթ կամ հարազատ է, որը ցանկանում է տիրանալ կայքին տվել անձի անհատական էջում առկա տեղեկատվությանը, շատ հեշտ կարողանում է մուտք գործել անհատական էջ։ Խուլիգանություն քաղաքի հենց կենտրոնում։ Չարենցի փողոցում անհայտ անձիկ մոտեցել են մի մեքենայի, հարվածներ հասցրել վարորդի կողքի նստատեղին գտնվող քաղաքացուն, այնուհետև նրանցից մեկը կրակել է մեքենայի ուղությամբ ու հեռացել։ Խուլիգանության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակում դեպքի հաջորդ օրը մարտի 27-ին քրեական հետախույզները հայտնաբերեցին եւ ոստիկանության կենտրոնական բաժին բերման ենթարկեցին մի քանի երիտասարդի։ Ոստիկանությունում օպերատիվ տվյալներ ստացվեցին այն մասին, որ 2018 թվականի մարտի 26-ին Չարենցի փողոցից կրակոցի ձայն են լսել, սակայն մինչ այդ ինչպես իրավապահներն են պնդում, տղաները որոշակի տարածություն միմյանց հետ ապնդել են։ 2018 թվականի մարտի 26-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչական կենտրոնական բաժնում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին այն մասին, որ Երևան քաղաքի Չարենցի 167 հասցեի դիմաց հնչել են կրակոցներ։ Անմիջապես օպերատիվ խումբը ժամանեց դեպքի վայր։ Կատարվեց դեպքի վայրի զննություն, իսկ համատեղ աշխատանքի արդյունքում ի հայտ եկան մի շարք էական հանգամանքներ։ Պարզվեց, որ ժամը 16:00-ի սահմաններում անհայտ անձին Volkswagen Golf ավտոմեքենայի ուղևորին ավտոմեքենայի սրահում հարվածներ են հասցրել, իսկ երբ ավտոմեքենան փորձել է հեռանալ դեպքի վայրից, ավտոմեքենայի ուղությամբ հնչել են կրակոց։ Մեքենայի ուղությամբ կրակողը եւ վարորդի կողքի նստատեղին նստած անձին հարվածողը դեպքի վայրը լքել է արտասահմանյան հաշվառման համարանիշներով Toyota Magnish-ի ավտոմեքենայով։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվեց նաեւ, որ ավտոմեքենայի ուղևորները հանդիսանում են Կոտայքի մարզի բնակիչներ, իսկ հանրային վտանգավոր առարկա կատարած անձը հանդիսանում է Հայաստան Հանրապետության և Վրաստանի Հանրապետության քաղաքացի Մեքսեթ Սարգսյանը։ Այնուհետև ձեռնարկվեցին լայնածավալ միջոցառումներ անհրաժեշտ վտանգավոր առարկ կատարած անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խուլիգանության հատկանիշներով հարուցված քրեական գործի շրջանակում դեպքի հաջորդ օրը մարտի 27-ին քրեական հետախույզները հայտնաբերեցին և ոստիկանության կենտրոնական բաժին բերման ենթարկեցին մի քանի երիտասարդի։ Նույն օրը նրանցից Մեքսեթ Սարգսյանը որպես կասկածյալ ձերբակալվեց։ Ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելիս Երևան քաղաքի հյուրանոցային համալրներից մեկից ոստիկանության կենտրոնական բաժին բերման ենթարկվեցին 3 քաղաքացիներ, այդ թվում հանրային վտանգավոր առարկա կատարած Մեքսեթ Սարգսյանը։ Ավանում հաշվառված 25-ամյա Մեքսեթ Սարգսյանին մեղադրանք է առաջադրվել։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258 հոդվածի 4-րդ մասով եւ 235 հոդվածի 1-ի մասով ոստիկանության կենտրոնականի բաժնում հարուցվել է քրեական գործ։ Այս ընթացքում ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզներն ակտիվ աշխատանք էին իրականացնում նաեւ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելիս հայտնաբերվել է նաև հանցագործության գործիք հանդիսացող Հրազենը։ Համաձայն փորձագետի եզրակացության Չարենցի փողոցում հայտնաբերված պարկուճը կրակվել էր այս ատրճանակով։ Կատարվածի հանգամանքները հետախուզական միջոցառումներով և քնչական գործողություններով պարզվում են։ Այժմ իրավական համակարգի կարևորագույն գործոններից մեկի մասին։ Այս տարվա հենց սկզբին մենք ներկայացրել էինք արդարացման դատավճիռների հետ կապված ցուցանիշներ եւ քրեական պալատի նախագահի հետ միասին քննարկել 2017 թվականի ընթացքում դրանց նվազման պատճառների մասին։ Այս թեման յուրաքանչյուր տարի քննարկվում է նաև դատախազության կոլեգիայի նիստում։ Համաձայն վիճակագրական տվյալների տարեց տարի արդարացման դատավճիռների թիվը զգալիորեն աճում է, որն էլ ավելի անկաշկանդ եւ ազատ դատական համակարգ ունենալու մասին է վկայում, պնդում է մեր զրուցակիցը։ Միայն 2017 թվականին է, որ արդարացման դատավճիռների թիվը նվազել է, ինչն էլ իր բացատրությունն ունի։ Իրենց վիճակագրությամբ եւ առանձնահատուկ դրսեւորումներով յուրաքանչյուր տարում կայացված արդարացման դատավճիռները քննվում են
Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության կոլեգիայի նիստերում։ Վիճակագրությունները փաստում են, որ այդ դատավճիռների թիվը 2009 թվականից սկսած աճել է։ 2009 թվականից մինչև օրինակ 2014 թվական արդարացման դատավճիռները, եթե 2009 թվականին կազմել են 0.7% ընդհանրապես կայացված դատավճիռների, ապա 2014 թվականին կազմել են 3.6%. 2015 թվականին դրանք գերազանցում էին կայացված դատավճիռների 4%-ը։ Արդարացման դատավճիռները վկայում են տվյալ պետությունում դատարանների անկախության մասին։ Թվի աճը մեր զրուցակիցը պայմանավորվում է հենց այս հանգամանքով ու նշում, որ դատարանների անկախության մակարդակը բարձրացել է։ Միայն անկախ անկողմնակալ դատարանը կարող է կայացնել արդարացման դատավճիռ։ Արդարացման դատավճիռների ամենամեծ ամփոփումը եղել է 2015 թվականին, այդ ամփոփման շրջանակներում արդարացման դատավճիռների հիմքում ընկած պատճառներն են վերհանվել։ Օրինակ 2015 թվականին արդարացման դատավճիռների մեջ շատ մեծ թիվ էին կազմում, ավելի մեծ թիվ էին կազմում այն դատավճիռները, որոնք պայմանավորված էին հենց քրեադատավարական օրենքի պահանջների խախտումներով, այսինքն ապացույցների անթույլատրելիության իրավիճակ 2017 թվականին կայացած արդարացման դատավճիռների հիմքում այս խախտումները առնվազն կրկնակի նվազել են։ Դա նշանակում է, որ արձանագրված խախտումները, դրանք բացառելուն ուղղված ձեռնարկված միջոցառումները տվել են իրենց դրական արդյունքը և կրկնում եմ միայն այն հանգամանքը, որ փոփոխությունը միայն թվային տվյալներում չէ, այլ նաև որակական փոփոխություններ է բերել։ Դա նշանակում է, որ ուղղակի կապ կա կատարված ուսումնասիրության, վերհանված խնդիրների, դրանց տրված լուծումների և այսօրվա մեր ունեցած արդյունքի մեջ։ Արդարացման այն դատավճիռները, այդ թվում նաև առաջին Այցյանի կողմից կայացրած, որոնք ընդունվել են, չեն վիճարկվել դատախազության կողմից, այսինքն դրանց ուսումնասիրությամբ գտել են, որ դատարանը փաստին տվել է ճիշտ գնահատական, իսկ քրեական հետապնդման մարմնի կողմից տրված գնահատական եղել են սխալ և դատավճռում էլ արձանագրված են թույլ տրված խախտումները, նմանատիպ դատավճիռներն ուղարկվել են բոլոր ստորաբաժանումներին, օպերատիվ խորհրդակցություններում այդ իրավիճակները քննարկելու, դրանց կրկնությունները բացառելու նպատակով։ Մենք դատական պրակտիկան քրեական հետապնդման մարմինների գործունեության ոլորտ ենք մտցնում ոչ միայն բարձրագույն դատական Ացյանի վիճրաբեկ դատարանի որոշումների միջոցով, այլ նաև առաջին Ացյանի դատարանների կողմից փաստերին տրված ճշգրիտ, ճշմարիտ գնահատականները, իրավունքի ճիշտ մեկնաբանությունները, որոնցով փաստորեն հերքվում են նաև դատախազի քննիչի կողմից տրված սխալ մեկնաբանությունը, մենք դրանք ևս մտցնում ենք քրեական հետապնդման մարմինների գործունեության ոլորտ և ապահովում են դատական ակտը կայացնելուց անմիջապես հետո դրանց կիրառությունը հենց նաև քրեական հետապնդման մարմինների գործունեության մեջ։ 2017 թվականին թվի աճը գրանցվել սուտ մատնությունների վերաբերյալ գործերում։ Ուսումնասիրությամբ վերենքանել սուտ մատնության հանցակազմի մեկնաբանության լուրջ խնդիր, որը լուծվել է դատախազության կոլեգիայի որոշմամբ հայեցակարգային առումով, և վստահ ենք, որ 2018 թվականի արդյունքները արդեն այս առումով պետք է վկայեն, որ 2017 թվականի վերջում կատարված աշխատանքը արդյունք է տվել հաջորդ տարվա մեջ։ Տարեկան ամփոփումների շրջանակներում արդարացման դատավճիռների հիմքում ընկած պատճառներն են վերհանվում։ Առանձնացվում են քրեական օրենքի և քրեադատավարական օրենքի սխալ կիրառության կամ սխալ մեկնաբանության կամ տարակերպ մեկնաբանության բազմաթիվ իրավիճակներ, որոնք խմբավորվել, դասակարգվել են և արձանագրված խախտումները բացառելու համար դատախազական կոլեգիան կայացրել է որոշումներ։ Օրինակ, կան քրեական օրենսգրքում բազմաթիվ անցակազմեր, որոնց պարտադիր հատկանիշները իմաստավորվում են գնահատողական կատեգորիաներով, օրինակ էական վնաս կամ ծանր հետևանք։ Այս հասկացությունների գնահատողական բնույթն արդեն իսկ պայմանավորում է, որ տարբեր դեպքերում դրանք կարող են տարբեր կերպ մեկնաբանվել։ Խնդիրները բացառելու համար հստակ հանձնարարականներ են տրվել դատախազական կոլեգիայի որոշմամբ, այդպիսի խախտումներ թույլ տրված դատախազները և քննիչները պատասխանատվություն կկրեն։ Պետք է բարձրացվի նրանց պատասխանատվության հարցը ծառայողական ուսումնասիրության արդյունքում, լուծելով այն հարցը, թե արդյոք կա խախտում համապատասխան, թե ոչ։ Միայն 2017 թվականին էր, որ արդարացման դատավճիռների թիվը նախորդ տարիների համեմատ նվազել է, ինչն ունի իր էական բացատրությունը։ 2017 թվականին արդարացման դատավճիռների թվի նվազումը մենք ուղղակիորեն բացատրում ենք 2015 թվականի արդարացման դատավճիռների ուսումնասիրության արդյունքում կայացված կոլեգիայի որոշման պահանջներով և աշխատանքի ընթացքում այդ պահանջների նկատմամբ հետևողականությամբ։ Դրա արդյունքը ոչ միայն արդարացման դատավճիռների թվի նվազումն է, այլ նաև արդարացման դատավճիռների հիմքում ընկած պատճառների որակական փոփոխությունը։
Արդարադատության գլխավոր գործակիցը արդարացման դատավճիռներն են, սակայն այստեղ էլ կարևոր հանգամանք կա։ Ինչպես անմեղ անձանց դատապարտումը, այնպես էլ մեղավորների արդարացումը նույն չափով վտանգավոր են և հեղինակազրկում են արդարադատության համակարգը։ Իսկ նմանատիպ դեպքերում մենք միշտ կանգնած ենք այն քաղաքացիների կողքին, ում իրավունքները ոտնահարվել են, որովհետև մենք շարժվում ենք հանցանքի հետքով։